Երևանը բովանդակ պատմության չասեմ ամենա երևելի դեպքնա, բայց դրանցից մեկը ու պարտակված էլի շեղաթուված նկատի ունեմ 1918-ի հունիսը, երբ որ սկսեց մի վերջին արշավանքը զորանալ։ Ինչու մենք այս թեման անցած տարի այդպես իրենք ընկերով մի մեծ արկածախնդրության դիմեցինք, առանց հովանավորի, առանց երաշխիքի, բան ընկանք սփյուռքի համայնքները, որ անուղղակի մարդիկ զգում էին այդ պատմությունից, նախ զարմանում էին ինչի ա սա պարտակված, հետո տեսնում էին այս օրերի մեր խոցելիությունը։ Պատկերացրեք, գնում ես Բաթում, պատվիրակներին ուղարկում ես բանակցությունների, արդեն հրճակել ես, չէ, մայիսի 28-ին անկախություն, բայց սահմաններ պիտի ճշտվեն, չէ, ոթի մեջ այդ հրճակագիրը մի բան ա, բայց սահմանները, ու հանկարծ Վեհի Փաշան հանում ա քարտեզը, Կովկասի վրա նկարում 10,000 քառակուսի կիլոմետր մի սահման գծում, ասում ա, սա ձեզ Հայաստան, սա էլ պայմանագրի տեքստը, կարդացեք կամ մի կարդացեք, կապ չունի, մեկ ա ստորագրելու եմ։ Ու իրեք, չեմ ուզում Շիրիմի վրա ասեմ, իրեք ինչ կենթանի, Հովհաննես Քաջազնունի, Ալեքսանդր Խատիսյան ու Միքայել Պապաջանյան։ Թուղթն էլ ա իրանց ձեռը, գրիչն էլ, սրբագործված անուններ, այսօր արձաններ ունեն, բաներ ունեն, մեկը չի տրտընջում, ես ինչի ես գծում 10,000, ու ինչու ոչ բուն Հայաստանում, այլ Կովկասում։ Սիրուն ստորագրում են, գալիս են հունիսի 4-ին, հունիսի 5-ին օրինակները երկու ուղղությամբ հաստում ա Դիլիջան, Անդրանիկի, մեկն էլ թուրքերն էին ուղարկել, ինչի համար։ Թուրքը գիտի, որ սրանց ինչ տա ստորագրելու է, իրա մտահոգությունը Անդրանիկն է, որ 30 տարի իրա հոգեառն է, չէ, նույն այդ Վեհի Փաշան, Խալիլ Փաշան, որ գծեցին, ստիպեցին, իրանք էլ, որ մանուկ են եղել, իրանց ծնողները իրանց վախացրել են սարերում գտնվող Ֆիդայի Անդրանիկով, իրանց համար մղձավանջ էր, չէ, նույն Խալիլն ասում ա, լավ ես մարդը 30 տարի չհոգնեցավ, չծերացավ, չմեռավ, ես քանի սերնդի մեր Փաշաների դեմ կրվում ա հլը կահս ա, էլի, բոլորի հաշիվները մաքրեցինք, ես մեկը մնաց մեր կոկորդին։ Ինչև է, ինչ ա գրում ականատեսը, ասում ա, այդ պայմանագիրը ամեն հոդված կարդում էր 4 անգամ աչքերին չերավատում, ինչպես Հայաստանն առանց Ղարաբաղի, Հայաստանն առանց Սյունիքի, առանց Նախիջևանի, առանց Ալեքսանդրապոլի, առանց, ու ասում ա, գազազած այդտեղ մի բան ասեց, ես չեմ ընդուներ Թուրքի ստեղծած Հայաստանը, այն հերագիրը հայտնի Ղրգես Նազարբեկովին, որ 600 տարվա Ստրուկի շղթան անցուցիք ձեր վիզը, եկեք Դիլիջանն ընդունեք, որպեսզի ես դուրս գամ ձեր երկրի սահմաններից, ձեզի նեղություն չլամ։ Մի քանի տարի այդ խոսքերը շրջանառում էին, թե տեսեք մեր ստեղծած երկիրը, ասես Թուրքի ստեղծած, մինչև 30-ական թվերին Ալեքսանդր Խատիսյանը իր հուշերը Սփյուռքում լույս տեսրեց, արտաքին գործոս նախարարն էր և 4 վարչապետներից մեկը առաջի հանրապետության, այդ բոլորի տակ իր ստորագրությունը կա, PDF-ը կա, Հայաստանի Հանրապետության ծագումն ու զարգացումը, 5-րդ գլուխը բացեք, ինքն է ասում, որ նկարեց Վեհի Փաշան, մենք էլ ստորագրեցինք, ինչ իմաստուն մարդ էր, Հո Անդրանիկը ներկա չի եղել, բայց անմիջապես պայմանագրից գլխի ընկավ, դրա համար ասեց, ես Թուրքի ստեղծած Հայաստանը չեմ ընդուներ, իսկ ինչու էր ասում, դուրս գամ սահմանից, ձեզ նեղություն չլամ, 4-րդ հոդվածում ինչ էին գրել թուրքերը, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է ունենալ 1200 հոգանոց զինուժ, սա ծաղրել չի, հետ ես ինչ ա, այսինքն մի ջոկատ պիտի ունենա որպես բանակ, մնացյալ զինվյալ խմբավորումները հրճակվում են հրոսական խմբեր, բանդաներ, ենթակա լուծարվելու, իրենց հանձնվելու, այդպես էին որոշել իբր իրանց խելքով Անդրանիկին ձեռք գցեն, իսկ Անդրանիկի զորամասը Դիլիջանում արդեն 4,000-ի էր հասել, որտեղ շատերը փախնում էին իրենց հրամանատարներից, գալիս արդեն այդ դավաճանության բանը տարածված էր ամբողջ Հայաստանով մեկ, պարզ ա ինքը 4,000 ուներ, այ դրա համար ասեց, որ ես դուրս գամ, ձեզ նեղություն չլամ, այդ 4-րդ հոդվածն էր, մեկ ա դուք չեք կարողանալու ինձ զինաթափել,
Yasal çöm zina tapfeli ortad yerpek yasim zinke var çöm dere Türkiye araç kılı ta Türkiye'nin zahvat sayı araç kılı ta inci araç kılı. Aslında nim paçara vurdus çahabeken durs gamzer yer kılıç. Bu etpes patkirasrek zor sksvet dilijanız. Bu hatta poçin kapas yerasun yerasun hing hazıranız gahta kanusun vur Mikhail Chein heranım et arşavanka Sevani Aperov, Selimi Lernans, Kenderitz İçan, Lagyazov, Vayoz Zorov, Nakhichevan. Պատկերացնում եք, ու ամբողջ ճանապարհին մեկին մեկ նաև թաթարական գյուղեր մինչև ատամները զինված, հենց այդ նկատառումով էին դրանք Կովկասում գծել, որ հետո թաթարներով հեշտ ներսից պայթասնեին. Ոչ թե բուն Հայաստանում, այսօր մեր դրամապանությունը փոխվել է, չէ՞, մենք ուրիշ Հայաստան չգիտենք, բայց 100 տարի առաջ, որ Հայաստան էին ասում, առաջինը տարոններ, վասպուրականներ, չէ՞, սասուն նմուշներ, Կովկասում հատկապես, որ իրանց չխանգարի, հիմի կհարցնեք, բա ինչու ստեղծեցին թուրքերը, որովհետև պարտվում էին արդեն առաջին աշխարհամարտում, 19-ի փետրվարին պիտի Փարիզի վերաժողովը լիներ, հաղթողները պիտի կիսեին մոլորակը. Թուրքը որպես Գերմանիայի դաշնակից կարողա ջնջեին քարտեզի վրա ու պատճառ բռնեին հենց հայերի ցեղասպանությունը, երբ որ պետքա դիտի Եվրոպան ոնց օգտագործի։ Դրա համար Թուրքին 18 թվին պետք էր ժամանակավոր մի Հայաստան ստեղծել Փարիզի այդ փորձությունից անցնելու համար, հետո կվերացներ այդ նկատառումը։ Բայց այստեղ խնդիրը մեր մեջ տեսեք եղավ մեկը, որ թքեց այդ դաշնագրի վրա, գնաց ինքնագլուխ Նախիջևան, Սյունիք ու Արցախ պահելու, ցնդելու բան հետ չկա աշխարհի պատմության մեջ, ինչու է խեղաթուրվել այս ամենը, ես հնարավորինս հակիր չասեցի, թե ինչ արեց մի ամբողջ տարի սյունեցիներին ծեծելով, բանանելով, դե անդարդ են, անհոգ են, ինչպես այսօր մենք չէին գիտակցում, գրագիրն ասում է, ամբողջ կյանքում Սասունում, բանում այդքան մարդ չէր ծեծել, ինչքան Սյունիքում, զորակոչ էր հայտարարում, իրա ջոկատիրի մեջ մարզում, այդ սաղին կռվող դարձրեց, էլի, որ այդ մի բուրդ երկիրը մնա, մեր ոտատար տեղ մնա մեզ։ 19 թվի օգոստոսին, որտեղ գիտեմ բոլորիդ մտքի մեջ հիմա նժդեհն է, մեզ այդպես են սովորացրել, հունիսի 4-ին տվել են, նժդեհին Հանրապետությունը ուղարկեց Սյունիք 19 թվի օգոստոսին, մի տարի, մի ամիս, երկու ամիս հետո։ Իսկ մի հարց ձեզ, թղթով Թուրքին տված 60 հազարանոց Սյունիքին մի գիշեր էր, պետք թե երկու գիշեր մորթեին ու վերջ, այսօր մենք այդ մասին պիտի խոսեինք, ոնց որ Սասունի մասին, բան, հազար փարք նժդեին, բայց էլի եմ ասում, երբ որ արդեն իրավիճակը փոխվեց, Թուրքիան ջախջախվել էր, քաշվեց, Հայաստանը հնարավորություն ստացավ սահմանները ընդարձակելու, նոր նժդեին ուղարկեցին, որ Սյունիքում շարունակի Անդրանիկի գործը։ Իսկ ինչու է պարտակվել, որպեսզի այսպիսի բաներ մեր ցեղի գլխին բերելուց, այս տեսակը չլինի, սխալ հրաման, դավաճան հրաման, դավադիր հրաման, տվողին քաշի քացուտակ, ստորագրած հրամանը ճղի, այս տեսակը չպետի լինի մեր մեջ, հասկանում եք, այս տեսակ վիթխարի անհատականություն, որ որևէ ժամանակներում չկա, որևէ երկրում չկա, դիտմամբ այս 100 տարի այս դավադիր հարձակումը պատմագրության, վարձու պատմագրության միջոցով բան ու արդյունքում այսօր անունը ամեն մեկը գիտի, թե տակ ինչ կա, շատերը չգիտեն, իմացողն էլ գիտի այն շարը արած, կեղծ մեղադրանքներ սա, խռովես թողեց գնաց, այն մեկը չի ասում, այդ խռոված արևմտահայը, որի երկիրը դու ծախել ես, ինքը եկել է արևելյան Հայաստանը պաշտպանում, ու կրկնում են քաղաքագետներ, ու խռովեց գնաց, այն մարդ ինքը չի ենթարկվել, ինքը մնար, ինչ աներ, քաղաքացիական պատերազմ, պետության մեջ պետություն, Անդրանիկը 19 թվին պատկերացրեք, մարդ, որը տարածաշրջանում քիչ թե շատ ազդեցություն ունեցող բոլոր ուժերի աշխի գրողն էր, բրիտանացի, թաթար, թուրք, Հայաստանի Հանրապետություն, այսինքն բոլորի ծրագրերը գլխի վրա շուռ էր տվել խոշոր հաշվով
ուսա չափազանցություն չի։ 18 թվի այդ իր հանդուգն քայլով 100 տարի հետ գցել։ Իրանց ազգային երազը մեծ Թուրան ստեղծելու 100 տարի հետ գցեց այս մարդը, հա բերանով էս ասում։ Թիկունքը դատարկ լինելով, թիկունքում դավաճան ունենալով, սեփական պետությունը ամեն ինչ անում էր, էլ տերորիստ ուղարկեցին Սյունիք, էլ բան, որովհետև թուրքը գալիս էր, ցույց էր տալիս էս ձեր ստորագրածնա, բա ինչու չենք կարող մտնենք Սյունիք, մեզ կոտորում են։ Պատկերացրեք, այսօր լիներ այսպիսի մեկը, Նիկոլը նույն վիճակում էր ընդգնելու, տվելա թղթով, բայց թուրքը չի կարող մտնի, այսօր չես կարա, չէ՞ տես բան։ Բայց այդ իմացողը, որ այս զուլումը մեր գլխին գցեց, այս պատմությունը շատ լավ գիտեր։ Դրա համար այնպես արեց, որ մեր իրականության մեջ հայի այս տեսակը երբեք չլինի, ոնց որ Աթաթուրքն էր ասում, այս տեսակ հերոս հայերը անցյալին չեն ունեցած, ներկայիս չկա, ապագային էլ չի սպասվի, Աթաթուրքի խոսքը։ Կներեք, մի քիչ երկարացնեմ։